կայացեք եւ հենց սկզբից ներկայացրեք խնդիրը որն է։ Ուրեմն նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ այս բողոքի խնդիրը միայն մեր համատիրությանը չի վերաբերում։ Սա վերաբերվելու է հետագայում, երբ որ բնակիչները բնակվեն այս նոր Երևան թաղամասում իրենց էլ, որովհետեւ ճանապարհները դրանք հիմնախնդրային հարցեր են։ Միայն հարակից շենքը չէ, ամբողջ համալիրին։ Ամբողջ համալիրը կազմված է 4 կորպուսից, որտեղ լինելու են 4000 բնակարաններ։ Իրենք ճիշտ է, ունեն 3 հարկել ներքևում ստորգետնյա ավտոկայանատեղիներ, սակայն ինչպես գիտենք, չի հերիքի 3 հարկ ավտոկայանատեղին 20 հարկանի, 23 հարկանի շենքերին։ Մի խոսքով, իրենք ինչ են ուզում անեն։ Նույն քաղաքապետարանն էլ քաղաքին թույլտվությամբ ասել են, որ կա փողոց ասֆալտապատ այս կողմից 2 հատ ճանապարհներ գրունտային այն կողմերից, բայց 4 տարի է կառուցվում է համալիրը, 4 տարի մատը մատին չեն տվել, որպեսզի այլընտրանքային ճանապարհ կառուցեն։ Օգտվել են 7 մետր լայնությամբ դեպի մեր համատիրություն մտնող ճանապարհից, որը ցեխի մեջ կորած է, փոշու մեջ կորած ենք մենք ամբողջ այս տարածքով ու այլընտրանքային ոչ մի ճանապարհ չեն բանարել։ Հիմա ինչ ենք բողոքում, որովհետև իրանք ցանկանում են, այնտեղ մենք 2 պտղատու ծառ ունենք, թթենի ու ծիրանենի, կտրեն, այդտեղից դարպաս անեն, քանի որ դեռ պետքա դարպասով իրան շին հրապարակը փակեն ու գան այստեղով միանան, գնան, չգիտեմ որ կողմում բացվի այդ ճանապարհը։ Տարանցիկ ճանապարհ դառնա։ Տարանցիկ ճանապարհը իրանից բխող բոլոր վտանգավոր երևույթներով։ Չգիտեմ, նույնիսկ Առո Բաբաջանյանով են այն բաները սիրում գիշերվա կեսին անցնել ու պատկերացրեք այդ ամբարեխիղճ վարորդները։ Ինչ կլինի ստեղ, եթե իրանք մտնեն։ Մենք նախ նեղամ։ Ահա որ անվտանգ։ Նայեք, ուրեմն մեր համատիրության բակերը խաղահրապարակները շատ փոքր են։ Մի կողմից մենք սահմանափակված ենք մետալ գրուպի մետաղական կոնստրուկցիաների խանութ արտադրամասի ցանկապատով, մյուս կողմից նայեք գազալցակայանն է շենքերին։ Հենց անմիջապես գազալցականը շենքի գազալցակայանը եւ հեղուկ գազի եւ բանը ինչ գազակոչ օդ գազի գազալցակայաններով շատ մոտիկ են, շատ հարակից են իրանք մեզ։ Այս ամբողջ ծառուղին բանը տնկվել է մեր բնակիչների կողմից ու ինքը մեր համար ծառայել է եւ ծառուղի, կանաչ գոտի, չգիտեմ, եւ խաղահրապարակ, որովհետեւ շատ նեղ են տարածքները ու հիմա եթե 4000 բնակարան բնակիչ փորձի այս ճանապարհով գնամ։ Ես չգիտեմ ոնց են իրանք պատկերացրել, ես դիմում եմ քաղաքապետարան, եթե դուք կնքում եք շին թույլտվության պայմանագրեր, դուք ոնց չեք գալիս տեղում ծանոթանաք այս իրավիճակին։ Պատճառաբանում են Երևանում ամենտեղ այդտեղ է։ Այդ որ Երևանում ամենտեղ այդպես է, մենք էլ պետքա լուռ ու հնազանդվենք դրան։ Ոնց կարելի է ասենց բաներ անել։ Փոշուն դիմանում ենք։ Բողոքել գիտենք, հասկանում ենք, որ շինարարության փոշու դեմը ինչքան էլ ցանց բանան են կախեն, չկա ցանցերի միջայլոց, ինչքան էլ գան ջրցաններով անեն, փոշին լինելու է, բայց որ հետագայում շինարարը թողնելու է գնամ։ Հաստատ մի քանի տարի ոչ մի ճանապարհ չեն կառուցելու իրանք։ 100% գիտենք, եթե 4 տարվա մեջ ոչ մի ալտերնատիվ ճանապարհ չի կառուցվել, ուրեմն հաստատ բնակիչներին հանձնելուց հետո ոչ մի ճանապարհ չի կառուցվելու։ Երեխաների համար ամենաառաջին հերթին, երեխաների, մեծերի, հաշմանդամ մարդկանց համար շատ անբարենպաստ պայմաններ է ստեղծվում։ Բացի նրանից, որ գիտեք, այսօր քաղաքում
ամեն մեքենայի կայանման համար տալիս են, իրար կրակում են, չգիտեմ ինչ են լինելու։ Դուք պատկերացնում եք 4000 մարդը ինչ վիճակա ստեղծվելու։ Ոնց կարելի է այդպիսի, ուրեմն պետք է այս քաղաքում բոլորը վեր կենան բողոքի ակցիա կատարեն, որ քաղաքապետարանի պատկան մարմինները հասկանան, որ չի կարելի, մենակ փող ուտելու վրա չի։ Ու սա մենակ այսօրվա օրվա իշխանության մասին չի, հետագան էլ բանն էլ, նախորդներն էլ, նույն սխալները թույլ են տալիս։ Առանց մտածելու թե տվյալ բնակիչը նախ ոչ մի շրջակա միջավայրի մասին թղթերը ստորագրված են, բայց իրականում ոչ մի պաշտպանական բան մտածելակերպ չի, բիզնեսը մնացել է այստեղ, բիզնեսին ընդեղ են բանանում, որովհետև ինքը խանգարում է արդեն քաղաքին, քաղաքակիրթ երկրներում, երբ որ բիզնեսը խանգարում է քաղաքին, ասում են հարգելի բիզնեսմեն, քեզ տալիս են կարտոնություններ, տալիս ենք հող, գնա տեղափոխի բիզնեսը։ Այս ինչ վիճակ է։ Մետալ գրուպն են կողմից, գազալացակայանն են կողմից, նեղ ճանապարհը ու այս շինարարությունը։ Հետո նոր Երևան թաղամասը։ Հետո այսօր սա մեր համար է խնդիր, վաղը իրանց համար է դա դառնալու ու մեծ խնդիր է լինելու, որտեղ այն ճանապարհները քարտեզով, որ իրանք ցույց են տվել, այդ ճանապարհները չեն համապատասխանում ու չեն էլ կառուցվելու։ Ես ուզում եի ասել, որ քաղաքապետարանը